Օկտատեր Արաս Սրափյանի հարցը, որը վերաբերում է ուսանողներին, ինչպես վճարեն ուսման վարձնային ուսանողները, ում ծնողներն այս օրերին զրկվել են աշխատելու և ծնողներ վաստակելու հնարավորությունից։ Միգուցե հնարավոր լինի որոշակի չափով փոխհատուցել այդպիսի ուսանողների ուսման վարձը, նախապես շնորհակալություն։ Ես հիմա տեղյակ եմ, որ կրթության նախարար առաջարկել է, որ բուհերի ռեկտորները և բուհերը միջև արտակարգ դրության ավարտը և ևս երկու շաբաթ ոչ մի ուսանողից վարձ չպահանջեն, որից հետո արդեն յուրաքանչյուր ուսանողի հետ համար կազմվի ուսման վարձը վճարելու անհատական գրաֆիկ, և միևնույն ժամանակ նախարարը կոչ է արել այն ուսանողներին, ովքեր գումարի վճարման խնդիր չունեն, անպայմանորեն վճարեն վարձերը, որ դասախոսները կարողանան աշխատավարձ ստանալ, սա նույնպես կարծում եմ շատ կարևոր է, իսկ ընդհանուր առմամբ ես ուսման վարձերի հետ կապված ուզում եմ մի ընդգծում արել, որ արել եմ նաև նախկինում բարձր առաջադիմություն ունեցող ոչ մի ուսանող վարձի պատճառով դուրս չի մնալու բուհերից, և հետևաբար այս խնդիրը լուծելու ճանապարհը, որտեղ կառավարությունը կստանձնի կոնկրետ պարտավորություն, հետևյալն է. Սիրելի ուսանողներ, լավ սովորեք, լավ ցուցանիշներ ունեցեք, և մենք կապահովենք, որպեսզի վարձի պատճառով որևէ մեկը դուրս չմնա բուհից, որովհետև կարծում եմ, որ բուհ գնալու ամենակարևոր, բուհում լինելու ամենակարևոր գործը բարձր առաջադիմություն ապահովելն է։ Սա է իմ խորհուրդը և խնդրանքը ձեզ։